Ուզում եք 3-ից 8 ամսում սովորել ծրագրավորում, ստանալ պրակտիկա և անցնել աշխատանքին։ Ուրեմն եկեք BeyondCode։ Ներգելյան ինստիտուտում տեղակայված BeyondCode ընկերությունում կարող եք սովորել front-end և back-end ծրագրավորում, ինչպես նաև գրաֆիկ և web design։ Դասընթացներն անցկացվում են ընկերության կողմից ստեղծված հարմարավետ հարթակի միջոցով։ Այստեղ նաև գործում է մանկական ծրագրավորման դասընթաց, որին կարող են մասնակցել 6-ից մինչև 14 տարեկան երեխաները և դեռ փոքր տարիքից արդեն ձեռք բերել ծրագրավորման գիտելիքներ։ BeyondCode-ում դասավանդվող լեզուներն ու ծրագրերը բազմազան են, և դու կարող ես մասնագիտանալ հենց այն ոլորտում, որում ցանկանում ես։ Մանրամասների համար այցելեք BeyondCode-ի կայք կամ զանգահարեք նշված հեռախոսահամարով։Squid Game. Կորեական այս հանրահայտ ֆիլմը ընդամենը 1 ամսում դարձավ Netflix-ի ողջ արտադրանքի մեջ բացարձակ առաջատար։ Շուրջ 100 միլիոն դիտում և սա միայն Netflix-ի բաժանորդների կողմից։ Հայտնի ֆրանսիական Fort Boyard-ից հետո սա համարվում է ամենահայտնի հեռուստախաղը, չնայած որ այն ներկայացվել է ֆիլմի տեսքով։ Ներկայումս տարբեր երկրներում կազմակերպվում են խաղեր ու մրցույթներ, որոնք հիմնված են հենց Squid Game-ի սցենարի վրա։ Այն մարդիկ, ովքեր դիտել են ֆիլմը, անհամբեր սպասում են երկրորդ եթերաշրջանին, քանի որ կային մի շարք հարցեր, որոնք մնացին անպատասխան։ Օրինակ, արդյոք մահացա ոստիկանը, ինչու էր նրա եղբայրը ստանձնել խաղը վարելու դերը, որն էր խաղերի ղեկավար Օհ Իլնամի նպատակը և վերջապես ով կամ ովքեր էին կանգնած այս ամենի ետևում։ Այս հարցերի պատասխանները մենք հավանաբար կստանանք մյուս եթերաշրջանում, սակայն մինչ այդ ես ուզում եմ ձեզ ներկայացնել Squid Game-ի մի շարք ապշեցուցիչ գաղտնիքներ, որոնց մասին դուք հազիվ թե տեղյակ լինեք։ Գնացինք։ Նախ սկսենք նրանից, որ ֆիլմի ռեժիսոր Հուան Յուկը հանդիսանում է նաև ֆիլմի սցենարիստը։ Հետաքրքիրն այն է, որ սցենարը նա գրել է դեռ 2009 թվականին, և այն չի արժանացել ուշադրության։ Ըստ ռեժիսորի, առաջին երկու սերիաները գրելու համար նրանից պահանջվել է շուրջ 6 ամիս։ Սկզբում ֆիլմը ունեցել է այլ վերնագիր, այն կոչվել է 6 Round, ելնելով ֆիլմում ներկայացվող 6 խաղերից, սակայն հետո գտնվել է ավելի գրավիչ վերնագիր և վերանվանվել Squid Game։ Ֆիլմում ներկայացվող հեռախոսահամարը եղել է պատահական ընտրված հեռախոսահամար, որը պարզվել է, որ իսկապես գոյություն ունի։ Այն պատկանել է մի կորեացի տղամարդու, որը ֆիլմի ցուցադրումից հետո չի հասկացել, թե ինչու է օրական 4000 զանգ ստանում այդ համարին։ Նույնիսկ Կորեայի նախագահի թեկնածուներից մեկը առաջարկել է այդ մարդուն գնել նրա հեռախոսահամարը $85,000, սակայն այդ մարդը հրաժարվել է։ Առաջին խաղի հսկա տիկնիկը իրական դեկորացիա է հենց այդպիսի հսկայական չափերով, և ֆիլմից հետո որպես նմուշ տեղադրվել է Կորեայի Ջինչոն կոչվող տարածքում, Սեուլից մոտ 3 ժամ հեռավորության վրա, բոլորը կարող են այցելել և տեսնել այն։ Ֆիլմի գլխավոր հերոսուհու գեղեցկուհի Կասեպյոկի կերպարը մարմնավորող Հոյոն Յունգը իր կյանքում առաջին անգամ էր նկարահանվում ֆիլմում, մինչ այդ նա աշխատում էր որպես մոդել։ Այս պահին աղջկա Instagram-ի էջը համարվում է ամենաակտիվ էջերից մեկն ամբողջ աշխարհում։ Ինչքան էլ զարմանալի է, սակայն ֆիլմի հաջողության ամենամեծ պատճառներից մեկը եղել է TikTok-ը։ Ֆիլմի ցուցադրումից հետո դրանից մի շարք հետաքրքիր հատվածներ տեղադրվեցին այս հարթակում, որոնք կարճ ժամանակում հավաքեցին միլիոնավոր դիտումներ։ Մարդիկ սկսեցին հետաքրքրվել, թե որ ֆիլմից է տվյալ հատվածը, և այդպես սկսեցին դիտել Squid Game-ը։ Որպեսզի իմանաք, թե ինչքան էր կազմում վերջնական շահումի գումարը դոլարով, 45.6 միլիարդ վոնը կազմում է մոտ $38.5 միլիոն։
Ամենահետաքրքիր փաստերից մեկն այն է, որ այն սենյակի պատերին, որտեղ քնում էին խաղի մասնակիցները, առկա էին բոլոր 6 խաղերի պատկերները։ Ստացվում է, որ յուրաքանչյուրը կարող էր նախապես իմանալ, թե ինչ է սպասվում իրեն հաջորդ խաղում։ Սակայն, քանի որ սկզբում մասնակիցները շատ էին, նրանց մահճակալները ծածկում էին այդ նկարները, իսկ մասնակիցների մտքով անգամ չէր անցնում, որ կարող են մի կողմ տանել մահճակալները և իմանալ այնպիսի մի բան, որը միգուցե կփրկեր նրանց կյանքը հաջորդ խաղերում։ Այն մասին, որ այս ամեն ինչի կազմակերպիչն ու ղեկավարը հանդիսանում էր 001 համարի մասնակից Օհ Իլնամը, կարելի էր ենթադրել մի շարք պահերից, որոնք որպես հուշում տրվել էին սցենարիստի կողմից։ Իհարկե, իմ համար այդ հուշումները չափազանց շատ էին, իսկ ճիշտն ա ճիշտ, որովհետև ես առաջին սերիայից արդեն հասկացել էի, որ ամեն ինչի հետևում կանգնած է այդ 001 համարի պապիկը։ Սցենարի առումով կարելի էր մի քիչ համեստ գտնվել, իսկ թե ոնց էի հասկացել, հեսա ասեմ։ Իսկ դուք նկատել էիք, որ հենց առաջին սերիայում հսկա տիկնիկի աչքերի մեջ տեղադրված տեսախցիկները կանաչ գույնով ֆիքսում էին բոլոր մասնակիցներին, բացի Օհ Իլնամից։ Ձեզ մոտ հարց չառաջացավ, թե ինչու արյունոտ գիշերի օրը պապիկը ամենաառաջիններից մեկը անհետացավ իր տեղից և չգիտես ինչպես հայտնվեց մահճակալների ամենավերևում։ Ավելին, զինվորները ներս մտան հենց այն ժամանակ, երբ հենց Օհ Իլնամը խնդրեց դադարեցնել արյունահեղությունը։ Իսկ ինքներդ ձեզ հարց չտվեցիք, թե ինչու, երբ ոստիկանը արխիվները նայելիս բացեց 2020 թվականի մասնակիցների կենսագրությունը, այն սկսվում էր ոչ թե 001, այլ 002 համարից։ Իսկ այս տեսարանը ուշադիր դիտել եք, իսկապես մտածում եք, թե ծերուկը չէր կարողացել զսպել բնական կարիքները, այ եթե նայենք մի փոքր ավելի ուշադիր։ Այն խաղում, որտեղ յուրաքանչյուրը պետք է ընտրեր մեկ հոգու, նախապես որոշված էր, որ դուրս մնացած մեկ հոգին չի մահանալու։ Սա արված էր այն պատճառով, քանի որ ենթադրվում էր, որ ծերուկին ոչ ոք չի ընտրի, և այդ դուրս մնացած մեկ հոգին կլինի հենց նա, իրենց ղեկավարը։ Այդ խաղի ժամանակ նրանք 89 հոգի էին, հետևաբար նրանցից մեկը չէր կարողանալու զույգ կազմել ուրիշի հետ, ու ենթադրվում էր, որ դա լինելու է հենց Օհ Իլնամը։ Սակայն խաղի մասնակիցները չգիտեին այն մասին, որ ավելորդ մնացած մեկ հոգին փրկվելու էր, և նրանցից Հան Մինյոն փորձում էր ամեն կերպ գտնել որևէ մեկին, նրա հետ զույգ կազմելու համար։ Անսպասելիորեն Կիխունը ընտրեց Օհ Իլնամին, և բախտի բերմամբ Հան Մինյոն մնաց ողջ, չմասնակցելով 4-րդ խաղին։ Եվ վերջին ամենամեծ հուշումը բնականաբար այն էր, երբ բոլորի մահը մենք տեսանք, սակայն Օհ Իլնամի դեպքում լսվեց միայն գրակոցի ձայն։ Քանի որ Squid Game-ի ստեղծողները հատկապես ուշադրություն էին դարձնում դետալներին, ուստի ամենավերջին տեսարանում, երբ Կիխունը նստում է վերելակ, մենք խոշորացված կադրով տեսնում ենք, որ նա սեղմում է 7 համարը։ Սա հղում է այն բանի մասին, որ խաղերը ոչ թե 6-ն էին, այլ իրականում 7-ը։ Իսկ 7-րդ խաղը Կիխունը խաղաց Օհ Իլնամի հետ նրա սենյակում, երբ նրանք պատուհանից նայում էին, թե արդյոք փողոցում ընկած մարդուն որևէ մեկը կոգնի, թե ոչ։ Եվս մի շատ հետաքրքիր դետալ։ Ֆիլմի սցենարիստը ընթացքում մեզ նախապես հուշում էր խաղի մասնակիցների մահանալու ձևերը։ Օրինակ Սամվուն դեռ մինչև խաղերը սկսվելն էր ուզում ինքնասպան լինել, և այդպես էլ վարվեց խաղի ընթացքում։ Դոքսում փախչելով հետապնդողներից ցատկեց ներքև կամրջից, և խաղում էլ մահացավ կամրջից ցած ընկնելով։ Կասեպյոկը մինչև խաղին կրկին վերադառնալը սպառնում էր դանակով կտրել նրանից գումար պահանջողի պարանոցը, նա սպանվեց նույն տարբերակով։ Իսկ պակիստանցի Ալին դարձավ դավաճանության զոհ, երբ Սամվուն խաբեց նրան ու վերցրեց նրա բոլոր ապակե գնդակները։ Իսկ անցյալում տեսնում ենք, որ Ալին գողացել է իր ղեկավարի ամբողջ գումարը և փախչել։ Այս ամենով թերևս ֆիլմի ստեղծողները հղում են անում կարմա աստվածին, ըստ որի քո կողմից արված վատ քայլերը կարող են քեզ վերադառնալ ավելի դաժան ճանապարով։ Ահա այսքանը, չնայած նրան, որ Squid Game-ը դիտած մարդիկ անհամբեր սպասում են երկրորդ եթերաշրջանին, սակայն Netflix-ի կողմից երկրորդ եթերաշրջան դինելու փաստը դեռևս պաշտոնապես հաստատված չէ։ Ամեն դեպքում նման աննախադեպ հաջողությունից հետո հազիվ թե Netflix-ը փակի այս պրոյեկտը, այնպես որ մեզ մնում է միայն սպասել այս խելահեղ, գերլարված և չափազանց հետաքրքիր նախագծին։ Կոմենտներում գրեք, թե նշվածներից ո՞ր փաստներ ձեզ համար ամենազարմանալին։ Նաև գրեք, կմասնակցեիք Squid Game-ին, եթե ունենայիք այդպիսի հնարավորություն։ Իսկ մենք կհանդիպենք շատ շուտով։ Լավ մնացեք։